Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի Շուշիում գտնվող հանգստյան տունը իր հարկի տակ է հավաքել հայկական երկու հանրապետությունների ֆինանսական ոլորտի մի խումբ ներկայացուցիչների կոնկրետ խնդիրներ քննարկելու առաքելությամբ։ Նման ձևաչափով հանդիպում կազմակերպելու պայմանավորվածությունը ձեռք էր բերվել Արցախի պետնախարարի եւ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի տնօրենի հանդիպմանը, քննարկման համար ընտրվել են ամենաարդյական հարցերը։ Դրանք են ապա ոլորտը առողջության ապահովագրության ոլորտը, նաև կենսաթոշակային բարեփոխումների համակարգը, որի մենք պատրաստում ենք անցում կատարել նախնական հունվարի 2019 թվականի հունվարի 1-ից, և նաև մեր գործընկերները հետաքրքրվեցին մեր Արցախի Հանրապետությունում գյուղատնտեսական տեխնիկայի ձեռքբերման և գյուղացիներին և գյուղացիական տնտեսություններին տրամադրման այդ ամբողջ գործընթացը մեր կողմից իրականացված այս վերջի տարիների ընթացքում։ Մենք այսօր օրակարգում ունենք հարցեր, որոնք բխում են ներկայիս իրողություններից, ներկայիս արդեն գործող համակարգերից, և ունենք օրակարգային կետեր, որոնք որ նախատեսում են նոր զարգացման հնարավորություններ։ Մասնավորապես դուք կտեսնեք օրակարգում ունենք բժշկական ապահովագրության հետ կապված հարցեր, ունենք գյուղատնտեսության հետ կապված խնդիրներ, ունենք կենսաթոշակային կուտակային համակարգի հետ կապված ներկայացում։ Առաջիններից մեկը ապա ոլորտում առկա իրավիճակն է քննարկվել։ Համակարգը տարիներ առաջ ներդրվեց մտավախություններով, սակայն տարիների ընթացքում դժվարությունները պակասեցին և սկսեցին ակներև դառնալ առավելությունները։ Վահան Ավետիսյանը գործընթացին առաջին օրերից է մասնակցել։ Հայաստանում ապային ներդրման և զարգացման հետ կապված քայլերը երկու փուլի է բաժանում։ Առաջին փուլը դա մեր գործողություններն էր ամեն ինչ անել, որ համակարգը լինի կայացած, առաջին հերթին ֆինանսապես կայացած։ Եվ ըստ էության առաջին 5 տարիների արդյունքով մենք ֆիքսեցինք, որ ունենք ֆինանսապես կայացած եւ աշխատող համակարգ։ Երկրորդ փուլը, որը գրեթե ավարտեցինք, 2016 եւ 17 թվականների նախաձեռնված փոփոխություններն էին, որոնց, եթե կարճ ձևակերպեմ, հիմնական նպատակը գործընթացի բոլոր մասնակիցների միջև հարմարավետության բարձրացումն է։ Բարեփոխումների արդյունքում ԱՊԱ-ի հետ կապված մի շարք գործընթացներ ավտոմատացվեցին, տեղափոխվեցին համացանց, պակասեցին շահառու կողմերի շփումները, կրճատվեցին սպասարկման ժամկետները։ Այս ամենի արդյունքում Հայաստանի Հանրապետությունում գրանցված ավտոմեքենաների 98% ԱՊԱ պայմանագիր ունի։ Արցախում պատկերը մի փոքր այլ է, արդյունքը ևս ԱՊԱ պայմանագիր ունի գրանցված ավտոմեքենաների մոտ 40%-ը։ Հսկողական մեխանիզմների խստացումից ոչ պակաս կարևոր է ԱՊԱ-ի հետ կապված նորությունները պոտենցիալ շահառուներին ներկայացնելը, համոզված է Հայաստանի ապահովագրողների բյուրոյի տնօրենը։ Կան բազմաթիվ գրավիչ նորույթներ, որոնք գործնականում Արցախում հասանելի են, բայց մեքենատերերը դրանց մասին չգիտեն։ Մենք մարդիկ չգիտեն, որ իրենց ընկերություններին պետքա դիմեն, մարդիկ չգիտեն, որ ունենք միջև 100,000 դրամ պատահարներ ինքնուրույն գրանցման համակարգ, մարդիկ չգիտեն, որ ունենք ԱՊԱ պայմանագրերի կնքման առցանց համակարգեր և ցանկացած վճարային տերմինալով TSE, LizzyPay, Hydram, MobiDram կամ չգիտեմ ինտերնետի միջոցով շուտով կունենանք, նաև արդեն ունենք 1-2 բջջային հավելվածների միջոցով հնարավոր է շատ պարզ կնքել ԱՊԱ պայմանագրերը։ Հանդիպմանը նաև կենսաթոշակային համակարգի ներդրման, առողջապահության ոլորտում ապահովագրության, գյուղտեխնիկայի ձեռքբերման հարցում նոր հնարավորությունների թեմաներն են քննարկվել։ Ընդհանուր քննարկմանը կհաջորդեն նեղ ոլորտային քննարկումները, որոնց ընթացքում մասնագետներն ու ոլորտների ներկայացուցիչները կոնկրետ առաջարկներ կանեն կոնկրետ խնդիրների լուծման համար։ Համոզված եմ, որ սա այդ գործընթացների կարող ենք համարել որպես սկիզբ, և մեր գործընկերներին նաև Հայաստանի Հանրապետությունից խնդրել ենք, որպեսզի այս կարգի հանդիպումները ունենանք շարունակական բնույթ։ Նորեր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, օր